մասնակիցներ շնորհակալություն եմ հայտնում բոլորի տանխտիր։ Ես կարծում եմ, որ այսօր մեզ հաջողվեց շատ օգտակար, առողջ ու կառուցողական քննարկում անցկացնել, առավել քան վստահ եմ, որ թե նախարարության մեր գործընկերները եւ թե մենք խորհրդարանականներս համապատասխան հետեւությունները կանենք, թեպետեւ կարծում եմ, որ նմանատիպ հարթակների ձևավորումը ստեղծումը առաջիկայում շարունակական բնույթ է կրելու։ Ես ինքս նաև առաջ անցնելով ասեմ, որ երեկ պարոն Փախչանյանից եմ առաջարկ ստացել, որպեսզի նմանատիպ մի հանդիպում կազմակերպի IB աշակերտների և ծնողների, և ուզում եմ հավաստիացնել, որ մյուս բոլոր կրթական հաստատությունների հետ ևս պատրաստ եմ այս ձևաչափով աշխատել, և առավել քան վստահ եմ, որ դա բոլորիս համար օգտակար կլինի։ Տեսեք, հիմնականում որոշ բանախոսների մոտ ես հիմնականում նկատեցի ավելի շատ խնդիրների վերհանում, այնուհետև իր ամփոփիչ ելույթում փոխնախարարը փորձեց դրանց անդրադառնալ հակափաստարկներով։ Ես ավելի շատ կփորձեմ բալանսավորել այդ երկու կողմերի ասելիքները և խոսել ինչպես մի քանի հիմնական ինձ մտահոգող խնդիրներից, այնպես էլ առավելություններից հեռավար կրթության։ Ես առաջին հիմնական խնդիրը, որ առանձնացրել եմ, դա իհարկե աշակերտների սոցիալական կյանքն է և այն մարդկային շփումները իրենց ընկերների, ուսուցիչների հետ, որը բնականաբար այս առցանց կրթության պարագայում ըստ էության դարձել է անհնարին, և հետևաբար խոսքս բխեցնելով այս իրողությունից պետք է ասեմ, որ քանի որ խոսք գնաց առկակրթությունը արդյոք հնարավոր է, որ ամբողջովին այսպես փոխարինվի տոտալ հեռավար կրթությամբ, գոնե թե ինձ համար սկզբունքորեն ընդունելի չէ։ Հետևաբար ես կրթությունը չեմ համարում միայն գիտելիքի փոխանցում մեկ մարդուց մեկ մյուս մարդու, ոչ պակաս կարևոր է նաև ինֆորմալ կրթությունը, որը տեղի ունենում հենց նույն դպրոցի ներսում։ Մեկ այլ բան է, որ մեր գործընկեր պարոն Փախչյանը նշեց իր խոսքում, որ գուցե եւ չի բացառվում, որ դպրոցում, բայց ոչ մեկ լսարանի տակ աշակերտները կօգտվեն հեռավար կրթության մեխանիզմներից, մի բան, որ ըստ էության ֆինական և մի քանի այլ երկրների փորձն են մեզ հուշում, սա հարցի մեկ այլ կողմն է։ Հետևաբար հիմնական խնդիրը իհարկե սոցիալականացումն է, նաև խոսքում նշեց Տիկին Հովսեփյանը ներառականության բացի մասին, բացի այդ նաև պետք է ասեմ, որ երեխաները, աշակերտները հոգնում են համակարգչով, հա, մշտապես այսպես հնչող ձայնից և անշարժ դիրքից, այստեղ ևս կարծում եմ, որ անելիքներ կան և պետք է համապատասխան հետևություններ արվեն։ Ընդհանրապես խոս գնաց նաև անվտանգության մասին, տվյալների հասանելիությունը ևս լրջագույն մտահոգություն է, որով ուզում եմ կիսվել, և օր առաջ պետք է բոլոր միջոցները ձեռնարկվեն, որպեսզի ապահովի երեխաների ամբողջական տվյալների անվտանգությունը։ Ընդհանրապես խոսելով այսպես ասենք առավելությունների մասին, մի քանի բան եմ առանձնացրել։ Նախ բանախոսներից մի քանիս է իրենց խոսքում նաև նշեցին, որ այսպես ասենք ոչ կարգապահ կամ ոչ միշտ կարգապահ վարքով աչքի ընկնող աշակերտները սկսել են բավականին այսպես հետևել դիսցիպլինային և պաստորեն համակարգչի միջոցով կամ առցանց ուսուցման միջոցով, սա ինչ-որ իմաստով նրանց սթափեցնում է, և պաստորեն եթե դասա լսարանում ուսուցիչը կարող է նրանց կորցնել հայացքի առումով, ապա հեռավար կրթության դասավանդման ժամանակ պաստորեն յուրաքանչյուր աշակերտ իրեն ներգրավված է զգում, ապահոված է մասնակցայնությունը, և պաստորեն վերահսկողության առումով, ուսուցչի կողմից վերահսկողության առումով անհամատ ավելի բարձր մակարդակ ենք ապահովում։ Այս իմաստով սա իհարկե դրական է,
եւ պաստորեն ուսուցիչը նաեւ հավելյալ ջանքեր չի գործադրում վարկը եւ ուրեմն դասա պրոցեսի ժամանակ աշակերտների վարկը վերահսկելու վրա բացի այդ պետք է նշել որ աշխատանքի աշխատանքը առցանց կրթության ժամանակ շատ ավելի վերահսկելի է դառնում եւ հնարավոր է հետեւել ամեն մի աշակերտի կատարած աշխատանքը անհատականապես սա եւս կարծում եմ որ հեռավար կրթության դրական կողմերից մեկն է բայց ընդհանրապես խոսելով խոս գնաց ես հիմա փորձում եմ շատ այսպես հիշելով մտաբերելով նաև անդրադառնալ մի քանի հարցադրումների որ հնչել էին ընդհանրապես ես կարծում եմ որ տնային աշխատանքների ծավալը պետք է կրճատվի եւ շեշտադրումը պետք է արվի համատեղ աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու վրա եւ ես չեմ կարծում որ այս ընթացքում աշակերտների նույն ծավալով ինչ ծավալով որ սովորական բնականոն դասաprocessի կազմակերպման ժամանակ էր հատարվում տնային աշխատանքը պետք է դա պահպանվի ես կարծում եմ որ այստեղ եւս մեթոդաբանության փոփոխության խնդիր մենք ունենք եւ անկեղծ ասած ակնհայտ է որ դժվարություններից բացի տեխնիկական դրանց մասին չափից շատ խոսեց ես չեմ ուզում անդրադառնալ ուղղակի որովհետեւ ուղղակի կրկնվելու եմ բայց նաեւ պետք է ասեմ որ ըստ էության ավելի ցածր տարիքի աշակերտների մոտ ակնհայտ է որ հավելյալ դժվարություն կա պաստորեն ծնողի եւ կամ դայակի ներկայությունը պարտադիր է այսինքն համակարգչային հմտությունները ապահովելու եւ դասաprocessը ճիշտ կազմակերպելու համար եւ հետեւաբար այս դեպքում 7-7-րդ դասից ավելի բարձր եւ հատկապես ավագ դպրոցում այստեղ շատ ավելի շահեկան դիրքում են գտնվում մեր աշակերտները տեխնիկական խնդիրների հետ կապված ես այո մենք նշել ենք շուրջ 24000 սարքերի պակասորդի մասին գիտեմ որ մի քանի հազար արդեն իսկ ապահովել է ուրեմն օգտագործված կամ նոր սարքերի միջոցով եւ ես նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել առիթից օգտվելով բոլոր մեր այն քաղաքացիներին որոնք նվիրատվություն են կատարել նաեւ սոցիալական պատասխանատվության ինչ որ առումով այդ առաքելությունը կիսելու տեսանկյունից բայց ես չեմ ուզում շատ խոսել հա տեխնիկական այսպես սարքերի եւ տեխնիկական պակասության մասին տեսեք շատ հաճախ մեր այսօրվա մեր բանախոսները խոսեցին խնդիրների մասին ինչպես տիկին փոխնախարը վերջում նշեց որ այսպես ակնարկ եղավ, վայնչու նախապես չի պատրաստվել պետությունը սրան, ես ուզում եմ, որ ամեն դեպքում մենք խոստովանենք, որ այո, երկիրը պատրաստ չէր այս օրինակ զարգացումների, բայց պետք է նաև միևնույն ժամանակ նշել, որ աշխարհում շատ քիչ երկրներ կգտնվեն, որոնք այսպես ամբողջովին իրենց պատկերացրած ուրեմն զարգացումներով կարող են առաջ ընթանալ, որովհետև սա մեծագույն մարտահրավեր է, մեծագույն մարտահրավեր համայն մարդկության համար։ Հետևաբար իմ կարծիքով խնդիրը մենք ոչ թե պետք է շեշտադրումը կատարենք այն բանի վրա, թե ինչ չի արվել եւ ինչու չի արվել, այլ ինչ ենք մենք այսօր պատրաստվում անել։ Ինչպես խոսքի սկզբում նշեցի, կարճաժամկետ ստեղծված խնդիրները մեղմելու առումով եւ ստեղծված իրավիճակից հնարավորինս քիչ տուժած դուրս գալու եւ երկրորդ սա դիտարկելով որպես հնարավորություն։ Որովհետեւ երբ օրինակ մի քանի մասնագետների հետ խոսում ես եւ խոսում են ուսուցիչների հոգեբանության մասին, օրինակ տարեց ուսուցիչների մոտ մի քանի ամիս առաջ եթե իրենց ասեին որ պարտավոր է առցանց ուսուցման անցնել ինչ որ առումով տեղի ունեցել ուրեմն այսպես ասենք ընդվզում մինչդեռ կորոնավիրուսի այս համաճարակով պայմանավորված արտակարգ իրադրության պայմաններում ինչ որ առումով իրենք ստիպված են եղել գնալ այս ճանապարհով եւ փաստորեն ստեղծված իրավիճակը կարող է նաև մեզ բոլորիս հանել մեր կոմֆորտ զոնայից
մի բան, որի ժամանակի ընթացքում մենք ինքներս ես գիտեմ, որ այդ ուսուցիչները, ովքեր ժամանակին խուսափել են, չէ, որ դա նոր տեխնոլոգիաներ են, նոր մեթոդներ է, ինչ որ արմոսա կարող է վախեցնել մեր մանկավարժներին, հատկապես տարիքով տարեց մանկավարժներին, այսօր իրենք տեսնում են, որ ստացվում է եւ բավականին լավ արդյունք է եւ դա իրենց ոգևորում է։ Հետևաբար այս կոնտեքստում կարևոր եմ համարում նշել, որ մենք պետք է դիտարկենք սա որպես հնարավորություն։ Այստեղից ճիշտ հետևություններ անելով պիտի դուրս գանք ստեղծված իրավիճակից եւ պիտի դուրս գանք ուժեղացված։ Ընդհանրապես ոգևորության եւ հիասթափության մասին, երբ սկզբնական շրջանում շատ մեծ էր ոգևորության ալիքը, պետք է ասեմ, որ ես շատ ավելի հանդարտ եմ վերաբերվել, որովհետև գիտեի, որ դրան հաջորդելու է, ինչպես շատ այլ դեպքերում է տեղի ունենում, ինչ որ առումով տրամադրության անկում, երբ հայտ են գալիս խնդիրներ։ Հետևաբար առաջարկում եմ մենք բոլորս, թե կրթության, քաղաքականության կազմակերպիչները, դրանում ներգրաված մասնագետները, շարունակենք այս ոճի համատեղ աշխատանքը։ Մեր խորհրդանականներից խնդիրն եմ համարում այս փուլում կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը աջակցելը, այդ թվում եւ մեր խորհրդանական վերահսկողական բոլոր գործառույթները կատարելով։ Ես ուզում եմ, որպեսզի այս ամենը դիտարկվի որպես օժանդակություն գործադիրի մեր գործընկերներին, բայց միևնույն ժամանակ ես ուզում եմ ասել, որ մենք խորհրդարանում եւ հատկապես պրոֆիլային հանձնաժողովը ուշի ուշով հետևում է ստեղծված իրավիճակին եւ զարգացումներին, եւ դրանով է պայմանավորված նաեւ այսօրվա մեր այս քննարկումը, որը առաջինն է, բայց ոչ վերջինը, կարծում եմ։ Բացի այդ, նաեւ որպես տեղեկատվություն կարևոր նշեմ, որ մենք նաև քննարկելով հարցը պարոն Հովհաննեսյան եւ ԱԺ նախագահ Արադ Միրզյանի հետ, նաև որոշել ենք, որ շատ ավելի մասնագիտական, խորքային գիտական հետազոտության անհրաժեշտություն ունենք, որովհետեւ մենք այսօրվա մեր քննարկման ընթացքում բազմաթիվ խնդիրներ վերհանեցինք, բայց հավատացնում եմ ձեզ, որ կան շատ եւ շատ այլ խնդիրներ, որոնք դեռևս ուսումնասիրվելու կարիք ունեն, որովհետեւ մենք նախկինում այդ փորձը չենք ունեցել, մենք նոր վերլուծությունների խնդիր ունենք, եւ կարծում եմ, որ ստացված փաթեթը օգտակար կլինի թե գործադիրի համար եւ թե մեր մանկավարժների, մասնագետների համար։ Եվ վերջում նաեւ մեկ հարց էր ուղղված ինձ մեր գործընկերներից մեկի կողմից կապված Սփյուռքում հեռավար կրթությունը կազմակերպելու։ Ես նախ ուզում եմ ասել, որ այսօր մեզ համար առաջնահերթություն է նախ դա հավուր պատշաճի կերպով կազմակերպելու Հայաստանում, դա առաջնահերթություն է գոնե թե այս պահին ինձ համար որպես կրթության, գիտության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի, բայց դա չի նշանակում, որ ձեր ներկայացրած առաջարկը մենք չենք քննարկի։ Ես պատրաստ եմ կապ հաստատել ձեզ հետ, Անի, եւ թե Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարին ներգրավել, որպեսզի ներգրավի այդ աշխատանքն, թե կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարայի Խարությունյանին, ինչու ոչ նաեւ այսօրվա մեր մասնակիցներից, կարծում եմ, պարոն Սոլյանը բավականին մեծ փորձառություն ունի, ընթերցել եմ ձեր առաջարկը, շնորհակալ եմ դրա համար, կարծում եմ կապի մեջ կլինենք եւ կքննարկենք այն, առավել քան վստահ եմ, որ այն շատ օգտակար կլինի բոլորիս համար։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, պարոն Հովհաննեսյան, ապրեք։ Շնորհակալություն պարոն Հարապետյան ամբողջ խոսքի համար, եւ ես այսպես կարճ կխոսեմ, ես վերջում շնորհակալություն կհայտնեմ բոլոր մասնակիցներին։